Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Առաջադրված մեղադրանքում դուք ձեզ մեղավոր ճանաչում եք։ Արդյոք դատրան չի կարող ինձ պաշտպանել հիմա այդ հաջորդ փուլին անցնել։ Չի կարող հաջորդ փուլին անցնել, մինչև մեզ չի պարզաբանել։ Մենք ֆանտաստիկ բան չենք ուզում, չէ՞։ Ես չեմ ասում, չգիտեմ ինչ։ Պարզաբանեք, ինչ լիազորությունների մասին է խոսքը։ Ոցենք բանից, օդից բանից չեն ուզում, չէ՞։ Լավ, դատարան արձանագրում է, որ Ռոբերտ Քոչարյանը օգտվել է հրակայական իրավունքից, հրաժարվել է դատարանի պատասխանելուց։ Դա չի նշանակում, մենք ինձ եկել ենք ինչ որ բան էլի, ձեզ խնդրատուի դերում ենք այստեղ եկել, ինչ որ բան ենք ձեզ այս խնդրում, դուք էլ պետք է որոշեք մեզ այդ խնդրանքը բավարարեք, թե չէ։ Մենք պահանջում ենք, ուղղակի օրենքը այդ պահանջը ձևակերպելը խնդրանքի ձևով դրամը ենք ասում խնդրում ենք։ Իրականում մենք պահանջում ենք մեղադրանքը պարզաբանել, ես ինչի կան։ Մեղադրանքը պարզաբանեք, պահանջում ենք։ Այս պայմաններում մենք ոնց պիտի մեր պաշտպանյալի շահերից այստեղ հանդեսնանք, եթե մեղադրանքը ոչ մեկից պաշի առաջացնի ձեզ պաշտ։ Դա պատահություն եք իրականացնում, չիմանալով ինչի մեջ է մարդու մեղադրում, եկել այստեղ ամբասլանյան, դուք չգիտեք ինչում է մեղադրում, չեք կարող իմանալ, որովհետև ձևակերպումները այդպիսին են։ Որպես բողոքի նշան, ի նշան բողոքի, այսօրվա դատական լիստի ես ներկա չեմ գտնվում, սա իմ բողոքի ձևն է, ձեր, ոնց ասեմ, որ դատարան նկատման բան հարգալից չէ, ինչի ձեր գործողությունների, մնացել դուք հասկացաք։ Դատարանը չի թույլատրում ձեզ մտնել։ Ես ձեր գործողությունը չեմ հարցնում, չնկատեցիք։ Այս սա մեր բողոքի ցուկ, մեր բողոքի արձանը, իմ բողոքի արձանը, սենց չի կարող ունի, սա դատավարությանը պտի սկսի մի օր նմանվել, թե չէ։ Առաջնորդանից սա դատավարությանը ոչ մի ընդհանուր բան չունի, բացի այս բան ինտերիերից։ Դատարան արձանագրում է, որ պաշտպանում էր Հաունյանը խուդորանալած դատարանություն տվության վերքել են դատականիստերի դավրիչը, որպեսզի պայմաններում դատականիստ շարունակել եմ դատարանը համարում է անհրաժեշտ։